երկապահը ոչնչացվեց եւ Սասունը 50 հոգով գնաց Քելբաջար, հետո երբ Թուրքիա իր բառերն են կրկնում, Սասունի բառերն են կրկնում, երբ թուրքերը մի կիլոմետր հեռու են 450 հոգով 25 կիլոմետր փախան, փրկվեցին։ Սասունի բառերն եմ ասում։ Այսինքն այդ վախկոտ, այն հերոս, Հադրուտ, Ջաբրայիլ ազատագրած հերոսին փոխարինեց 25 կիլոմետր Թուրքի հոտից փախչող մի ոչնչությունն էլ, գիտես ինչ կա, տորիչելյան դատարկություն։ Բոլոր առումներով։ Ես ասունին մի բան ունեմ ասելու, այլ։ Հա, հասկանում եք, վերացավ երկրապահը, ով տուժեց, երբ ապրիլյան պատերազմի ժամանակ երկրապահից միայն 3500 մարդ էր ռազմաճակատում։ 44 օրյա պատերազմում առանձին փոքրիկ ջոկատներ էին, որոնք առաջի 3 օրը սողոսկեցին, հետո փակեցին սահմանը եւ թույլ չտվեցին որևէ մեկը գնա։ Դա Նիկոլի դավաճանական ծրագիրն էր։ Այսօր երկրապահը ոչնչացրեցին, տուժեց հայ ժողովուրդը։ Դավաճանաբար զինաթափեցին բանակը, տուժեց հայ ժողովուրդը։ Կոտորեցին 5-ից 10,000 հայ երիտասարդների, տուժեց ժողովուրդը։ Անհայտ կորան 3000 հոգի, տուժեց ժողովուրդը։ 500 գերիներ ունենք, տուժում են հարազատները։ Այսօր անպաշտպան է Հայաստանի Հանրապետություն, տուժում է ժողովուրդը։ Այսօր թուլացվել է։ Դիմադրողականությունը ոչնչացում է Սյունիքում, տուժելու է Սյունեցին, եւ իմ քայլական շեզաֆրենիկ հայացքով մանկուրտ մեկին բերին նշանակում են որևէ պաշտոնի, դա արդեն այդ պաշտոնի եւ այդ գործի ոչնչացումն է։ Հիշեք, Նիկոլի շրջապատում հայրենասիրություն, հայասիրություն չկա։ Հա, Նիկոլը Հայոյան, վայ ներեցեք, ես հայոյեցի եւ Նիկոլ ասելով, հիմա Հայաստանում Նիկոլը հայոյանք է։ Հա, Քաղ պայմանագիր ասեմ, ոնց, չգիտես ոնց ասես։ Հա, դա էլ է հայոյան, հա, դա էլ է հայոյան։ Բայց ինչպես դիմենք այդ թուրքի մանկուրտներին։ Նիկոլը այս երկրի կործանումն է։ Սյունիք ոտքի կանգնի։ Լսեք, առաջի Արցախյան պատերազմում ամենահզորը սյունյաց ջոկատներն էին։ Սյունիք ոտքի կանգնի։ Ոչնչացնելու են քեզ։ Քո իսկ տան մեջ, ինչպես տեղ գյուղի տրակտորիստին էին գցել քացվի տակ, ստորացնում էին, իր սեփական պատմական հողերը մշակելու համար։ Ոտքի կանգնի Սյունիք, թուրքը գալու է, այս տղաները ազատության մեջ չեղան, Սյունիքը կործանվելու է, ճանապարհներ են տալու, միջանցքներ են տալու, հետո էլ գալու են ու ասում են դուք ստեղ չպետք է լինեք, հետո Սյունիքները պատանդ լինելու Արցախի 100,000 բնակչության հետ միասին, հետո եվրոպական 7 երկիր ռուսական զորքերը հանելու նախագիծը ներկայացնելու, հետո Նիկոլի շրջապատը հակառուսական քարոզչությամբ ռուսներին է զզվեցնելու, հետո դու մնալու ես Թուրքի յաթաղանի հետ դեմ դիմաց, առանց առաջնորդների։ Ռուսը ինքը կգնա, մենք էլի կմնանք, այսինքն նույնիսկ այդ ձևի պահանջը չի լինի։ Ես շարունակեմ ասեցիք Սասունի մասով։ Անժելա ջան, դուք եւ ես տարիներ առաջ 2008 թվականին, երբ Սասունին, Խաչատուրին, Միասնիկին եւ այն Հակոբ Հակոբյանին, երբ կալանավորել էին, Ավղան Գառնիկովիչը բերել էր միջնորդություն ազգային ժողովում եւ միջնորդությունը ոչ թե ձևակերպել էր անհատապես, մինչդեռ դա օրենքի պահանջն է, այսինքն ամեն մարդ յուրաքանչյուր ոք պատասխանատու է իր կողմից կատարված արարքի համար, հետեւաբար այդ գործողությունները, որը պետք է նկարագրվեին, որպեսզի նրանց անձեռնամխելությունից զրկեին, նրանք է պետք է լինեին անհատապես ձևակերպված։ Մի փաստաթղթով, այսպես ասած, ամբողջով, բիրիքով, այս ոնց են ասում, չէ, հասարակության մեջ տարածված է, չգիտեմ դա հայերեն բառը թե ինչ է, այդ ձևի բերել էր այդ 4-ին, ասում էր պետք է զրկենք անձեռնմխելությունից եւ քվեարկենք։ Ես իհարկե դեմ ելույթ ունեցա, անկախ նրանից, որ
Սասունը ճամբարափոխ էր եղել, հանրապետական կուսակցության անդամ էր, հանրապետականն էլ մեր աչքի լույսը չէր, ես հանրապետականին նույնիսկ մինչև հիմա կարող եմ շատ բաներում մեղադրել, երբ նա այլևս ոչ իշխանություն է, ուղղակի խմբակցություն է եւ այլն։ Ճամբարափոխ էր եղել, ես նրան չէի ճանաչում ընդհանրապես մինչ այդ, բայց ես նրան հանուն արդարության ես պաշտպանել եմ նրա իրավունքները։ Եվ այդ թվում նաև Մասնիկի, այդ թվում նաև Խաչատուրի, այդ թվում մեծ աբիժնիկներ, հետո որ գան երկիրը հանդիպեն, հոշոտեն ազնե Թուրքին, այդ դրա համար հիմա Սասուն, Չեմ ընդունել ինչու համար եք պաշտպանել։ չէ, ես էլ եմ պաշտպանել։ Մենք պաշտպանել ենք իր մարտի 1-ին ինչ ծրագիր ունեին ու ինչ մենք պաշտպանել ենք իրենց Իդե բերեք էլ ազգային ժողովում միակ մարտի 1 էի խոսում։ Իրենց իրավունքներն ենք մենք պաշտպանել, բայց երկիրը 10 տարի առաջ որ Թուրքին ազնե։ Չէ, հիմա դա է, եկեք արդեն մենք իրենց բավականին չթողեցին, որ այդ նույն ծրագրով երկիրը մենք իրենց հանձնե Թուրքերին իրավունքները Սյունիքը հանձնե Չէ, ես խոսում եմ իրավունքների Գրողի ծոցը իրանց իրավունքը, եթե Անժելա ջան, հիմա նույնը իրենք են ասելու։ Գրողի ծոցը իրավունքի հարց չի, այլևս հայրենիքի հարց է։ Չէ։ Այլևս հայրենիքի Հիմա շատ կոնկրետ հայրենիքի Ուրեմն, եթե մի մարդ չունի հայրենիք, Ահա։ իրավունքի տեսանկյունից նրանք այս իրադարձությանը, այս մարդկանց կալանավորմանը պետք է անդրադառնան։ Սասուն դու այդ ԿՊ-ից ես, չգիտեմ, հայոյանք է ինչ է այդ բառը։ Դու տեղից ես, ինչ ես լռում։ Ազատամարտիկ ես, ինչու ես լռում։ Հիմա մենք կարող ենք հասկանալ, որ դու մի րոպե դու ես թուրքական լիրա ստացել, որ լռում ես։ Մենք հիմա կարող ենք դա այդպես ընկալել։ Հաջորդը մնացած բոլորին, այսինքն սա իրավունքի հարց է։ Դրանցից մարդիկ կան արդեն դարձել են պատգամավոր։ Հիմա դուք ինչու եք լռում։ Ժամանակին ձեր համար, ձեր իրավունքի հարցի համար մենք անկախ նրանից իրենց քաղաքական հայացքները կիսում ենք թե ոչ, բայց իրենց իրավունքի համար մենք խոսել ենք։ Հիմա ես փորձում եմ այս մասը նույնպես լրացնել։ Իհարկե հիմա հայրենիքի հարց է, բայց որ հաշվի ենք առնում, թե Սասունը ինչ ասեց, այսինքն այդ խուլիգանական իշխանափոխությունը ձևական, բեմադրական 18 թվականի Թավշյա այդ խայտարակությունը ասեց, որ ավելի է, մենք հասկանում ենք իրենց մոտ արժեքային համակարգում հայրենիք, Արցախ, գերագույն արժեք հայրենիքը տեղ չունի։ Հիմա արդեն Սյունիք, մենք դա հասկանում ենք։ Հիմա դրա համար այս մասը, որ մենք դա արդեն գիտենք ապացուցված է։ Հիմա մենք իրավունքի մասով ենք ասում եւ նաեւ այն, որ իրենք իշխանության ներկայացուցիչ են։ Դուք պարտավոր եք անդրադառնալ։ Տիկին Խոստաչյան, ես զարմանում եմ ձեզ, որ այս քամից հետո դուք իմանաք դիմում եք։ Ոնց կարելի է, ասենք, դուք ասում եք Նիկոլ բառը հայոյանք է, իմ քայլը չգիտեմ ինչը հայոյանք է։ Դուք նայած այս մարդը դրսևորում է։ Այսինքն դուք իրավաբան եք խոսել իրենց հետ։ Ես իրենց հետ չեմ խոսում։ Ես իրենց հետ չեմ խոսում։ Ավարտված է։ Ես իրենց դատի եմ տվել, դուք գիտեք։ Այո։ Այսինքն բացի նրանց, որ դատի եմ տվել, բացի այս տղաների կարգավիճակից, ես ունեմ նույն եւս նման կարգավիճակ, ուղղակի ես ազատության մեջ եմ։ Դրա համար իրենք պետք է ավելի լրացուցիչ հիմքեր ունենան, որպեսզի ինձ մեղադրանքներ առաջադրեն։ Չգիտեմ, ինչի մեջ ժամանակի լավ պաշտպանել եք Նիկոլին, այդ դրա համար հիմա պայթեցնում են էլի ձեզ դրա համար։ Որ ինքը հիշում է իր վիճակը, իրեն հիշեցնում է իր, այսպես ասած, այն խայտարակ վիճակում տեսնելը, երևի դրանից կաշխատել։ Չէ, ասեմ ձեզ, Նիկոլը այն տիպն է, ում մարդիկ կան, չէ, որոնցից զզվում ես։ Անկախ նրանց Նիկոլից ես նոր չեմ զզվում։ Նիկոլից ես զզվել եմ ժամանակին, այսինքն, որ դեռ Նիկոլին ոչ մեկ չէր ճանաչում։ Ես նրան զզվել եմ այդ պահից։ Այսինքն, մարդիկ կան մարդկային կերպարով, բայց իրենք զզվելի են, որովհետև դուք կոմպրոմիս ունեք իրենց հետ, պարոն Հովհաննիսյան։ Դուք բան ունեք դեռ ասելու, Սասունն է, չգիտեմ, մյուսն է։ Չէ, չունենք, ես ունեմ հարց տանել, Տիկին Խոստաչյան։ Ներկայացնելու իրենց կերպարը, որպեսզի հասարակությունը
դրա այդ կերպարը այնքան པարզ է կորցրած հայրենիք չկա այդ հայրենիքը Չէ, դե հասարակության բոլոր շերտերը չեն որ հասկանում են այդ ամենը։ Հասարակություն դիմում են Դուք դուք գիտեք որ մարտի 1-ին կրակելու հրաման առաջին տվել է Նիկոլ Փաշինյանը հայոց պետականության եւ հայոց պետության վրա։ Գիտեք որ գիտեք եկեք Նիկոլը այդ ժամանակ շատ փոքր մարդ Շատ փոքր մարդ չէ, ես բերում եմ վիդեո ձայնագրությունը, որտեղ ասեն ոստիկանների դեմ կրակելու հրաման է տալիս Նիկոլ Փաշինյանը, ղզիկ ոստիկաններին հիմա ողջույններ կուղարկենք եւ իր կանգնածներից տրասիրով ավտոմատային կրակահերթով կրակում են հայոց պետության, հայոց ոստիկանի վրա։ Եվ այդ կրակոցը, հետո տական Ղարաբաղցիներից ազատել երկիրը, քաղաքը եւ այլը, հետ սա մեր պետականության եւ հանցակի հազման սկիզբն է։ Եթե եկանք դրան հասանք, եկեք մի հատ էլ Ես չեմ մեղմացնում մյուս կողմի արածները, բայց կոնկրետ այս ամենաարվելը Նիկոլը դրան ես ունեմ ասելիք։ Այդ պահին, որ այդ ամեն ինչը նա հայտարարեց, դեպքի վայրից Նիկոլին, ով էվակուացրեց, տարավ պահեց, հետո բերեց բեմադրեց, տարավ բան այդ կոշ, հետո կոշից տարավ արդի քրակատարավական բամբակների մեջ պահեց, հետո առանց օրենքը շրջանցելով, հանեց բանտից, բերեց դարձրեց պատգամավորից հետո թողեց գնաց ջարդու խուրթ արեց ռադիոտունից բերեցին մարիոտում դերասանություն արեցին, ասեցին, այս նույնիսկ տոները չէին փոխում այդ մարդիկ, այսինքն ակնհայտ էր, որ կեղծ էր այդ ամեն ինչը։ Հիմա եթե խոսում ենք, պետք է խոսենք ամբողջը, անկեղծ խոսենք։ Հետո որ մենք խնդիրներ ունենք, մենք հիմա դրան չենք անդրադառնում։ Մեր խնդիրը նա է, որ այս պահի դրությամբ մենք ունենք խնդիր։ Մենք ունենք, անկախ նրանից ժամանակը մեկ է, բարձրելու է ճշմարտությունը։ Դուք ժամանակ չունեք, այդ որ Սյունիքի բրկության հասնեք։ Հիմա ես դրան եմ վերադառնում։ Այդ որ ասում ենք ինչ է եղել նախկինում, նախկինին թողնում ենք մի կողմ։ Նախկին մարդկանց Ես նախկինին չեմ թողնում Նիկոլ, ես ասում եմ նախկինի ժամանակ մենք ունեցել ենք ոսկե ժամանակահատված, նախկինի ժամանակ ես եւ դուք ունեցել եք ազատագրված Հայաստան։ Անժելա ջան, բայց եկեք անկեղծ լինենք։ Եթե մենք լավ են արել 18 թվականին այդ թուրքը հպատակ ուժերին թույլ չեն տվել իշխանությունը։ Շատ լավ են արել, որ բանը չի եղել, որ թողնեին։ Հարցը դա չի 18 թվականին։ Էլի ձեր ասած մարդը շատ կարևոր տեղում է, ես հասկանում եմ դուք ինչ եք ասում։ Լավ են արել, որ իշխանության մեջտեղ իրեն էլ թույլ չեն տվել, որ ուժերին բերեր Անժելա ջան, 18 թվականին այս մարդուն էվակուացրել են, այսինքն մարդ, որ ամեն ինչ եթե հրահարել է, այդպես է։ Ես ամփոփում եմ ձեր դուք ասում եք, չէ, մի վարյան նախկին իշխանությունները դեր են ունեցել, որ բերել են, ընդունենք, եթե այդպես է, այդտեղ եղել են շատ ավելի կարևոր դերակեր կատարներ, դա Թուրքիայից է, Սորոսից է, որ կարողացան դերակատարում ամբողջությամբ վերցնել իրենց ձեռք։ Ես այդ մասին չեմ խոսում։ Դա ժամանակը մենք կգանք, դա ժամանակը ցույց կտա, թե ինչ է տեղի ունեցել։ Այո, ես հիմա դնում եմ կողք, գալիս ենք, այո, այո, գալիս ենք այս տղաներին կալանավորել են ոչ թե ուղակի կամ քրեական գործի շրջանակներում, դրա անհրաժեշտությունը չկար, դա ունի հատուկ նպատակ։ Նրանք կարող ուժեր էին, դիմադրություն ցույց էին տվել, շարունակելու էին դիմադրությունը։ Սա օրինակ է, որ այս օրինակով ովքեր որ ի հայտ կգան, կարող են նման դիմադրություն ցույց տան, այդ թվում նաև իմ մասով եմ ես ասում, որովհետև իմ մասով նույնպես գալիս են մեքենային պայթեցնում, վառում, քրեական գործ են հարուցում, այս են անում, այն են անում, այսինքն բոլոր այն մարդիկ, ովքեր որ դիմադրություն են ցույց տալի թուրքական զավթվողությանը, զավթիչներին, դրանց փորձում են մեկուսացնեն, չեզոքացնեն, սա է տեղի։ Այո, բայց այսօր առաջին հերթին Սյունիքը, քանի որ Սյունիքի փրկության հարցն է, Սյունիքի ծրագիրն է, տեսեք, իրենք շատ ավելի բան տեղերից են բռնացել, այն տղաների, որ պատերազմով են անցել, այն տղաների, որ զենքը վայր չեն դրել, խնդրեմ, բարի օրական, ձեր խոսքը եւ տենց ամփոփեք, խնդրեմ։ Ես ուզում եմ հասկանանք մենք մի բան, որ հերիքը մենք բոլորին մեղադրենք, բացի ինքներս մեզանից։ Ես ուզում եմ հասկանանք մի բան, այդ նախկիներից, որ ասում եք ում նկատի ունեք, այդ բոլորը այն տղերքն էին, որ ձեր ասած Տիգրանակերտը ազատագրել էինք։
Եվ ես ուզում եմ հասկանանք մի բան, եթե մենք բոլորով չենք հասկանում իրար հետ այսօր ինչ պետք է Այո, ասենք ինչի առջև ժողովրդին, ենք ու սկսում ենք կանգնած, այսօր շատ անընդհատ ավելի ամեն ինչ ուրիշ խոսել, բան է այս մեծ դիտողներն էլ են ամեն վարքյան օգտագործում իրենց համար ատմասկային մանգալի, տեսեք իրանք իրաց հետ չեն։ Աթարացնեն թե ինչի Ժողովուրդ, Նիկոլին մենք պետք է հասկանամ մեր ժողովուրդը, որ մենք այսօր 4-ով ենք նստած, թե 24-ով, թե 54-ով, մենք նախկինների հետ ոչ մի խնդիր չունենք, որտեղ այդ նախկինները հենց այն տվերքն էին, ովքեր կարողացան մեզ հետ միասին ազատագրել ու տալ մեզ պաշտպանված երկիր, անվտանգ երկիր։ Մենք չենք խոսում սրբերի մասին, մենք խոսում ենք մարդկանց մասին։ Եվ այսօր մեր խնդիրն է այդ բոլորով, նույն նախկիններով, մենք չունենք նախկիններ կա, մենք երկրում ունենք մի թուրք, ներքին եւ արտաքին թուրք, որին պետքա քշենք բոլորով միասին։ Մենք չունենք նախկին ու ներկա, մենք ունենք այսօր մենք ենք։ Եվ մեր հայ ժողովուրդը, հայ ազգը, Հայաստանում, Հայաստանից դուրս, Սփյուռքում բոլորը պետքա տեսնեն, որ մենք մի բռունցք ենք, այլ ոչ թե խոսում ենք հազար բաներից, մեր կոչը միակ Այո, է, եւ ժողովուրդ։ աթարացնում ենք Այսօր, Նիկոլի ներկայությունը մնալը, մենք- երբ որ մենք այո, ասում ենք նախկինի չգիտես։ Մենք այսօր պետքա խոսենք մի բան, մեր գերխնդիրը ստեղծել դիմադրական շարժում մեր ընկերներին անմիջապես վարկյան առաջ ազատել, որպեսզի կարողանան ապառատնիցինի բոլոր տեսակի կենտրոնացված աշխատանքները արվի, որպեսզի թուրքերին դուրս շպրտենք եւ ներսի եւ դրսի թուրքերին։ Մենք ունենք մի նպատակ՝ Հայաստանի Հանրապետությունը փրկել թուրքերից եւ քոչվոր բոլոր ցեղերից, ներսի, ներքին եւ արտաքին։ Всё, սա է։ Ու պետք է ժողովուրդը սա հասկանա ու մեր դեմքով մեզ միանա։ Մենք չունենք էլ ոչ մի ուրիշ խնդիր։ Ես ուզում եմ մի բան ասել, վերջերս ես եղել եմ Գորիսում եւ անցել եմ մի քանի խրամատների միջով, որոնք կառուցել է Արուշան Արուշյանը իր հոր օգնությամբ։ Ես միակ խրամատներ, որ 9 ամսվա ընթացքում Գորիսում կառուցվել է, այդ Գորիս համայնքում, չէ, կառուցվել է այս տղայի գլխավորությամբ։ Գորիսում Մեղրիում այնտեղ խրամատներ չէր կառուցվել, բայց այնտեղ պոստեր էր դրվել եւ կարևոր պաշտպանական գործեր էր կատարել Զաքարյանը։ Սիսիանում, քանի որ շատ բարձր եւ շատ լարված էր, պաշտպանության նախարարությունը ինքն էր վերցրել այդ գործընթացը եւ միայն մի բան ասեմ։ Գիտեք, մի հատ աղվամազով, այնպես մանկական մազով մորուքով իր կարմիր թշիկները թաքցրած падգամավոր կար, որ ասում էր, որ խրամատներ չեն եղել, հողի խրամատներն են։ Բայց 3 տարում էս ինչ խրամատ են Չէ, արել։ չէ, մի րոպե, խրամատը նա չէ։ 9 ամիս է Զոդից մինչև Արաքս իրենց գերատեսչության տակ է, չէ, թուրքներ կանգնած է այդտեղ։ Թող ցույց տան մի հատ խրամատ, մի հատ խրամուղի, մի հատ կրակակետ, մի հատ բլինդաժ։ Դուք պատկերացնում եք, երբ որ մի հատ զկրտացող, որ զինվոր ժամանակ նկարը ցույց տվեցին, ստախոս մի հատ падգամավոր ասում է, ես եմ այդ սոված զինվոր, հետո նկարները ցույց տալիս, թե ինչ սեղանի շուրջը զինվորական համազգեստով վեր ընկած, երբ որ ասում է ինքը սոված է եղել։ Ես ուզում եմ ասել, դուք գիտեք հիմա հայ զինվորը 190 կիլոմետր տարածքում չունի տաք ճաշ ուտելու հնարավորություն, չունի վրան, չունի խրամատ, չունի խրամուղի, ոչինչ չունի։ Սոված ծարավ ընկած այնտեղ մի քանի հատ կոնսերվա է ուտում այդ երիտասարդը, որովհետև Նիկոլ Փաշինյանը ոչնչացրեց դաշտային խոհանոցային համակարգը, ապահովման կարևորագույն համակարգը պալատում։ Որովհետև Նիկոլ Փաշինյանը 9 ամսում չի կարողանում մոբիլիզացնել մեկ տրակտոր, թեկուզ մոբի պլանով, ինչ մոբի պլան, եթե պատահելի ժամանակ մոբի պլանը ոչնչացրեց Նիկոլը, հա, մոբի պլանով ոչ մի տրակտոր չի կարողանում տանել այնտեղ։ Թուրքը թույլ չի տալիս, թուրքը կբարկանա Նիկոլի վրա եւ մենք անպաշտպան Բայց ես պիտի խնդրեմ Ես ասում եմ, Սյունիքի տղաները պետք է ազատության մեջ լինեն։ Դա Հայաստանի եւ հայ ժողովրդի անվտանգության եւ պաշտպանունակության խնդիր է։ Միևնույն է, իրենք հայտնվելու են ազատության մեջ, բայց այն դեպքում, երբ Նիկոլը արդեն Սյունիքը տված կլինի, Սյունիքը կազմաքանդած կլինի, ես ասել եմ, որ Սյունիքը պետք է ոտքի մտնի, ոչ մի իմ քայլական թուրքահարճ մանկուրտ չպետք է Սյունիքում պաշտոն ստանա Նիկոլի կողմից։ Դες դուք Սուրիկ Խաչատրյանի անունն եք տալիս, թող մի թիզ հող Սուրիկ Խաչատրյանի օրեք Սյունիքից թուրքը գար նստեր, Սյունիքը ոտքի կհաներ,
որովհետև հայրենասեր էր իր բոլոր թերություններով հանդերձ։ Իսկ այսօր Սյունիքում եւ Հայաստանում հայրենասիրությունն է պակասում։ Հայրենասիրությունը, հայրենապաշտությունը, որովհետև Նիկոլը եվրոպական գլոբալիստական ոչնչությամբ ոչնչացրեց ամեն ինչ եւ շարունակում է ոչնչացնել։ 4 հայրենասեր տղաներ կային, որոնք կազմավորում էին Սյունիքը, դրանց էլ կալանավորեցիր։ Իհարկե ձեզ էլ պետք է կալանավորի, ինձ էլ Գևորգին էլ, որովհետեւ մենք գեն ենք ներկայացնում, հայի գեն ենք ներկայացնում, պատմական հիշողությամբ։ Թուրքը դա չի ընկալելու։ Շատ լավ, ես ձեզ էլի մի քիչ անցելի խոսք եմ տալ, պիտի խնդրեմ, որ հիմա տեղերը փոխեք, բայց չհեռանաք, պարոն Գևորգյան, խնդրում եմ ամփոփեք ձեր խոսքը դուք էլ։ Ես արդեն ասացի, որ մենք պետք է այսօրվանից ստեղծենք դիմադրական շարժում եւ ամբողջ հայ ժողովրդին ասաուված, որ պետք է բոլորը ինքնաբուխ դուրս գան եւ պատրաստ լինեն բոլորով միասին դուրս գալու պայքարի։ Սա պարտադիր պայման է եւ շարժման առաջի խնդիրներից մեկը լինելու է այս տղերքի վարկյան առաջ դուրս գալը, որպեսզի կարողանանք Սյունիքի տարածքում նույնպես անվտանգային ամբողջ համակարգը ստեղծելու, որ դուրս շպրտենք թուրքերին։ Սա նորից կրկնում եմ, սա է կարևորը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։